Այլ զբոսայգի այցելելու փոխարեն այս պատանիները հունիսի 1-ը սկսում են Երաբլուրում հարգանքի տուրք խաղաղության մարտիկի շիրմին։ Վարդան Բաղշյանը, մեր սկաուտության Հայաստանի հիմնադիրը, մեծ օրինակ է, կարծես ցանկացել է փրկել հայրենիքը և մասնակցել է պատերազմի և զոհել է իր կյանքը ազատության համար։ Շնորհիվ իրենց հերոսական կռիվներին մենք այսօր խաղաղ ապրում ենք և շատ շնորհակալ ենք իրենց, որ կյանքը զոհել են հանուն մեզ և հանուն հայրենիքին։ Արցախյան ազատամարտ ռազմիդաշտ բերեց նաև Երևանի պետական համալսարանի ասպիրանտ Վարդան Բախշյանին։ Դաշնակցական երթում տալուց կարճ ժամանակ անց նա արդեն ադրբեջանական բնակավայրերով շրջապատված Բերդաձորում էր։ Այդպես էլ անցավ կյանքը՝ ռազմիդաշտ, գիտություն, մատաղ սերնդի կրթում և դաստիարակում։ 89-ին Հայաստանում երկար տարիներից հետո վերընձուղված սկաուտական կազմակերպության հոմենտմենի Հայաստանի վարչության առաջին ատենապետն էր։ 2 տարի անց արդեն կազմակերպության կենտրոնական վարչության անդամ։ Նա վերջին անգամ թողեց փախավ Ղարաբաղ և երբ նրա հետևից նույնիսկ հրավեր ուղարկեցինք, որ նա պետք է շատ կարևոր մի ժողովի մասնակցեր, ինքը չվերադարձավ։ Մարտական վերջին սխրանքը, որ հավերժ պետք է լուսավորի սերունդների առավոտը 20 տարի առաջ էր։ Մի քանի տղաներով Հասանաբադի մոտ հետախուզության են դուրս գալիս Տշնամուտի կունքում։ Հետևում է կենաց մահու մարտը։ 1991-ի դեկտեմբերի 16-ին Գագիկ Գրիգորյանի, Վաչե Ռոստոմյանի անունների հետ Վարդան Բախշյանի անունը կարդացին զոհվածների ցուցակում։ Ձեր դպրոցական կամ համասարանի ժամանակ, երբ որ 20 րոպե չէի տեսնում, խելագարվում էի, բայց հիմա ես չգիտեմ, թե 20 տարի ես ոնց եմ դիմանում։ Վարդանը կյանքիս լեգենդն է։ Այսօր արդեն Վարդանի անցած ուղին լավ են սերտում փոքրիկ սկաուտներն ու իրենք էլ երթում տալիս։ Ծառայել հայրենիքին ոչ միայն որպես հոմենտմենիսան, այլ լինել ինչպես Վարդանը։ Այս էր մեր բոլորի տոնն է և մենք պատրաստ ենք պաշտպանել հայրենիքը։ Դիանա Կարապետյան, Արտեմ Սարգսյան, Երկիրն այսօր։